Բարի երեկո, խոսքի իրավունքն է, հայկական երկրորդի եթերում զրուցելու ենք քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, բարև ձեզ, շնորհակալ եմ համեցել հարցազրույցին։ Կարծիքները շատ են, որ Հայաստանում այսօր քաոտիկ վիճակ է եւ այդ քաոսի հեղինակը հենց իրենք իշխանություններն են։ Ձեր տպավորությամբ սա կառավարվող քաոս է։ Որևէ քաոս կառավարվող չէ, բայց ես համաձայն չեմ, որ Հայաստանում քաոտիկ իրավիճակ է, ես կարծում եմ իրականացվում է քաոտիկ կառավարում, բայց դա չի նշանակում, որ Հայաստանում քաոս է տիրում։ Քաոս կարող է տիրել ինչ որ մի պահի, առայժմ այդ փուլում չի Հայաստանը բարեբախտաբար։ Կրկնեմ, կարծում եմ, որ իրականացվում է անկառավարելի քաոտիկ կառավարում։ Օրը մեջ գյուղապետերի են փորձում փոխել, փողոց են փակում, երկաթգիծ են փախում, արդյոք սա քաոս չէ դեռ։ Քաոս չէ դեռ, սա խառնի ճաղանջ, այսպես բարձի թողի իրավիճակ է, եւ կարծում եմ, որ պահը ամեն ինչ բավական ուժեղ ձեռքով կարգի գցելու եւ մեկ հարվածով անելու բաց է թողնված, որովհետեւ ներկայիս իշխանությունը ունի իմ կարծիքով խորը սխալական գաղափարախոսություն, այսինքն իրենք կարծում են, որ ռևոլյուցիաները էվոլյուցիայով են արվում, այսինքն հեղափոխությունը արվում է հակատրամաբանական, հակահեղափոխական տրամաբանությամբ դանդաղ քայլերով, այսպես այսօր վարչապետը կառավարության նիստին ասաց, որ ինքը գիտի, որ շատ բաներ իներցիայի հետ պետք է գնա մինչև փոխվեն։ Այս կարծում եմ, այստեղ լուրջ սխալական մոտեցում կա, որի արդյունքում էլ իրավիճակը հաճախ հենց նույն իշխանության համար դուրս է գալիս վերահսկողությունից եւ իրենք փորձում են անընդհատ հասցեավորել տարբեր խնդիրները, որոնք առաջանում են mismanagement-ի, այսինքն ապակառավարման արդյունքում։ Մտադրությունները լավն են իշխանության, բարի մտադրություններ են, բայց ուղղակի որևէ փունջ գիտելիքների ճիշտ կառավարման եւ ուժեղ կառավարման չկա, իսկ հեղափոխական հետ հեղափոխական իրավիճակներում, եթե դու բարձի թողի իրավիճակ ես թույլ տալիս եւ կարծում ես, թե դա օրինական process է եւ օրինականություն ես իբրև թե հետապնդում, տեղի է ունենում այն ինչ տեղի ունենում Հայաստանում, այսինքն իշխանությունը թույլատրում է ինքնին։ Փորձի պակաս է, կրթվածության ցենզի ցածր մակարդակի պակաս, թե ցանկության բացակայություն պարզապես։ Երեքը միասին կարծում եմ, ցանկության բացակայությունը չի ասի, թե վատ կամքի, վատ մոտեցումների արդյունք է, դա ուղղակի քանի որ ունեն փորձի պակաս, քանի որ ունեն սխալ գաղափարներ, ինչպես բարել, դա հանգեցնում է նրան, որ ցանկություն չունեն արդեն անելու այն, ինչ համարում են ոչ ճիշտ իրենց տեսանկյունից։ Ցավոք սրտի դա դուրս է գալիս հենց իշխանության դեմ։ Դավիթ Սանասարյանի դեմ գործը համարում եք հետ հեղափոխական Հայաստանում առաջին քաղաքական գործը։ Ներիշխանական խանդի մրցակցության հարթությունում է սա, թե ավելի շուտ Ռուսաստանն ընդդեմ Սորոսի համատեքստում։ Տեսեք, նախ Ռուսաստանն ընդդեմ Սորոսի ձևակերպումը ինձ համար մեծագույն անհեթեթություն է, որովհետև Դավիթ Սանասարյանը որևէ առնչություն չունի Սորոսի հետ։ Եվ Սորոսին մի քանի անգամ ասել եմ, բազմիցս ասել եմ, այսպես սատանայի կերպար են դարձրել, որովհետև դա շատ ընդունված տեխնոլոգիա է, միշտ ինչ որ սատանայի կերպար ստեղծում են, որպեսզի բոլոր խնդիրները բարձվեն դրա վրա, եւ շատ հարմար կերպար է, որովհետեւ Ռուսաստանում հենց այդպիսի եւ Հունգարիայում այդպիսի կերպար է։ Ամենևին կողմնակից չեմ Սորոսին, համակիր չեմ, որևէ կերպ բան չեմ, բայց պիտի օբյեկտիվ նայենք իրավիճակին։ Հայաստանում առկա խնդիրները ոչ թե Սորոսի մեղքով են, այլ հայաստանցիների մեղքով են եւ նաեւ բոլորիս մեղքով են։ Նախկին իշխանությունների ստեղծածն է իհարկե, սկսած առաջին նախագահից, երկրորդ, երրորդ նախագահներին ներառյալ, բայց նաեւ նոր իշխանությունները ունեն իրենց մեղքի բաժինը, որ չեն կարողանում ճիշտ լուծել խնդիրը ունենալով լավ ցանկություններ, ցանկություն լուծելու։ Դավիթ Սանասարյանը որևէ ասոցիացիա Սորոսի հետ չունի, ինքը հստակ հայտարարել է դա իր Facebook-ի էջում, ես իր փաստաբանը չեմ անշուշտ, իհարկե, բայց ես ուղղակի հավատում եմ առաջին տարբերակին, որը դուք ասեցիք, սա քաղաքական եւ նաեւ մրցակցային եւ նաեւ ներիշխանական պայքարի դեպք է, երբ ուղղակի ակնհայտ է, որ նախկին ռեժիմի եւ Քոչարյանի ռեժիմի եւ Սերժ Սարգսյանի ռեժիմի բազում այսպես հնչեղ անուններ գտնվում են ազատության մեջ, անգամ դուրս են գալիս երկրից, մի քանի հոգու երեք սրճարաններում են պատահաբար տեսել, հանգիստ կյանք են վայելում եւ մարդիկ, որոնց ժողովուրդը մեղադրում է կոռուպցիայի մեջ եւ հանցագործությունների մեջ, իսկ Դավիթ Սանասարյանը, որը թերևս ամենամաքուր կերպարներից է այս նոր իշխանության, բայց թիմի անդամ չէ, միշտ outsider, այսինքն դրսի մարդ է դիտարկվել, բայց նաև ուժեղ կերպար է եւ 1-2 ուժեղ կերպարներից մեկն է, որոնք կան իշխանությունում, Փաշինյանից հետո փորձ է արվում նրան մեկուսաց։ Ուզում եք ասել երկակի ստանդարտներ են կիրառում։ Ես կարծում եմ, որ սխալ քաղաքական հաշվարկներ են, որոնք կարծում են, թե ոմանք կարծում են, թե դա իրենց ձեռնտու կլինի դրա ելքը, բայց կարծում եմ, որ վերջին հաշվով կորցնելու են բոլորը։ Հնարավոր է, որ Դավիթ Սանասարյանին զոհաբերեն եւ դա հաջողվի, բայց դրա արդյունքում զոհաբերվելու են նաեւ զոհաբերողները։ Իսկ առանց ցեմենտի խնդիրը քաղաքական չէ, կա կարծիք, որ սա Գագիկ Ծառուկյանին նսեմացնելու փորձ է, նրա առած արժե զրկելու փորձ է։ Տեսեք, չի լինում ծուխ առանց կրակի։
եւ բարձրացվող խնդիրներ կամ փաստեր կան, որոնք չէի ուզենա ասել, թե քաղաքական մոտիվացիայով են արվում։ Բայց չեմ բացառում քաղաքական ասպեկտը, բայց գիտեք, ես շատ ավելի խորքային կուզենամ խնդրին մոտենալ։ Բոլոր այն երկրներում, որտեղ օլիգարխները եւ ինչպես հիմա վարչապետը իր ձեռքով եւ իր շուրթերով դարձրել է մոդայիկ խոշոր սեփականատերերը, սխալական արտահայտում է, բայց հիշեցնենք, իշխանության մեջ են կամ ազգային ժողովում, ազգային ժողովներում լուրջ ազդեցություն ունեն, բոլոր այդ երկրներում խնդիրներ են առաջանում։ Ընդհանրապես որևէ ժողովրդավարական երկրում, աշխարում, որևէ իրապես ժողովրդավարական երկրում բազմամիլիոնատերերը եւ միլիարդատերերը տեղ չունեն իշխանության մեջ։ Մեկ երկու բացառություններ կան արևմուտքում, հատկապես Միացյալ Նահանգներում, բայց պետք է նայենք, որ Միացյալ Նահանգների օրենսդիր համակարգը շատ ապաֆունկցիոնալ կողմեր ունի, եւ ամենամեծ խնդիրներից մեկը, որ ամերիկյան քաղաքական միտքը ընդունում է, դա հենց այն է, որ բիզնեսի կողմից ազդեցության է ենթարկվում եւ կան բազմամիլիոնատերեր կոնգրեսում։ Հիմա Հայաստանում ունենք մարդ, որը ունի լուրջ քաղաքական իշխանություն, իդեմս Գագիկ Ծառուկյանի, որը շատ խոշոր գործարար է եւ ըստ էության օլիգարխ է։ Այսօր Հայաստանում թերևս միակ օլիգարխը Գագիկ Ծառուկյանն է, որովհետեւ ունի եւ հսկայական ֆինանսական միջոցներ եւ իշխանություն։ Այստեղ կոնֆլիկտ է արդեն առաջանում, շահերի բախում, եւ տեսանք, որ մարդը բացահայտ ոչ միայն ոչ թե լոբիստների միջոցով, ինչպես դա արվում է ենթադրենք միասնական, ուղղակի ուղղակիորեն պաշտպանում է իր բիզնեսի շահերը։ Եվ Գագիկ Ծառուկյանին մեղադրել չի կարելի։ Այսինքն ես հակված չեմ այս հարցում մեղադրել Գագիկ Ծառուկյանին, մարդուն տրվել է հնարավորություն ինքը մասնակցել է ընտրություններին, ապահովել է իր համար որոշակի ձայներ, փորձում է օգտագործել իր բիզնեսի համար։ Այսինքն խնդիրը համակարգի մասին է, թե ինչպեսի համակարգ պահպանեց նոր իշխանությունը։ Վերջերջո նոր իշխանությունը մենք հեղափոխություն արեցինք եւ տվեցինք լիազորություն քանդելու հին համակարգը ամբողջությամբ, բայց ելնելով քաղաքական դրդապատճառներից, որպեսզի հանկարծ չլինեն առավել հեղինակավոր ուժեր քան ԲՀԿ-ն, թույլ տվեցին, որպեսի ԲՀԿ-ն մտնի նոր խորհրդարան, նույն կերպով թույլ տվեցին, որպեսի ՀՀԿ-ն մասնակցի ընտրություններին, եւ շատ այլ առողջ ուժեր, մի քանի առողջ ուժեր, որոնք դարձան արտախորհրդարանական, չկարողացան ներթափանցել խորհրդարան։ Այսինքն այստեղ նոր իշխանության մեղքը կա։ Բազմամիլիոնատերերը մարդ չեն, ունեն իրավունքներ։ Իհարկե ունեն իրավունքներ, բայց պետք է հասկանալ, որ ժողովրդավարություններում բազմամիլիոնատերը պետք է զբաղվի իր միլիոնները բազմապատկելով կամ դրանք ծախսելով կամ դրանք արդար կերպով վաստակելով, բայց ոչ իշխանության մեջ լինելով, որովհետև չկա մի դեպք, եւ Միացյալ Նահանգները դրա լավագույն օրինակն է, երբ խոշոր գործարարները եւ բազմամիլիոնատերերը չեն փորձում իրենց քաղաքական իշխանությունը օգտագործել հանուն իրենց բիզնեսի կամ հարակից շահերի, հարակից բիզնեսների շահերի։ Դա ամենաթույլ օղակն է եւ այստեղ ստացվում է իրական օլիգարխիա, եւ երբ անձինք կամ խմբակային ֆինանսական արդյունաբերական շահերը գերադասվում են պետական եւ ժողովրդի շահերին։ Եվ դա բոլոր երկրներում է այդպես, ոչ միայն Հայաստանում։ Համակարգի քանդելուց խոսեցիք, ինչ պետք է անեին, որ չեն արել եւ արդեն ուշացել։ Պետք է կտրուկ գործողություններ ձեռնարկեին, օրինակ պետք է կատարեին mass-ական ձերբակալություններ բոլոր այն մարդկանց, որոնք բացահայտորեն մեղադրվում են հանցագործությունների մեջ։ Բայց չէ՞ որ ասել էր վենդետաներ չեն լինելու։ Բայց ինչի մասին է խոսքը, վենդետան դա մաֆիայի տերմին է, վենդետան նշանակում է վրիժառություն, ապօրինի վրիժառություն, բայց վրիժառության մասին չի խոսքը, խոսքը ապօրինի ձեռբերված միջոցներ տիրապետող մարդկանց մասին է, մարդկանց մասին, որոնք սպանություններ են գործել, որոնց որդիները, որոնց ընտանիքի անդամները մարդ են սպանել եւ խուսափել են արդարադատությունից։ Առանց բավարար ապացույցների բավարար ապացույցների չի նայում։ Կա ընդհանուր բավարար ապացույցներ ունեին, որ Սերսաքսյանին հերացրեցինք իշխանությունից։ Չունեինք, չէ՞, որևէ մեկը չուներ։ Ես եղել եմ հեղափոխության այսպես առաջին շարքերում։ Դա բավարար ապացույցների խնդիր չի։ Եթե սահմանադրությամբ հեղափոխություն են անում, ապա դա առաջինը համաշխարհային պատմության մեջ անում են հայերը։ Եվ եթե առաջինը անում են հայերը, դա չի նշանակում, որ Հայաստանում մենք մի գյուտ ենք արել եւ ֆանտաստիկ խելացի բան ենք արել։ Դա Գելիոտին 21-րդ դարում։ Դա ինչպես։ Գելիոտին 21-րդ դարում։ Ինչի՞ է այսպես դրամատիկ բնորոշումներ տալիս Գելիոտին։ Գելիոտինի խնդիր չկա, կա արդարադատության խնդիր, եւ 21-րդ դարում ամենատարբեր երկրներում շատ ժողովրդավարական է համարվում հակաժողովրդավարական մարդկանց պատասխանատվության կանչելը։ Ո՞վ է որոշողը, որ այս մարդը հակաժողովրդավարական։ Ժողովուրդը հեղափոխությունը, ժողովուրդը մանդատ էր տվել եւ պահանջում էր դա անել, իշխանությունը չարեց։ Ես, գիտեք, աշխարհում չկա մի նախադեպ, եթե դու կատարում ես հեղափոխություն նախկին ռեժիմին
հայտարարում ես ապօրինի ռեժիմ, հանցավոր խումբ, ինչպես արեց հետագայում փոխվարչապետը եւ գնում ես իրենցից մանդատ ստանալու։ Ասում ես, գիտեք ինչ կա, դուք հանցավոր եք, բայց դուք պիտի ինձ ընտրեք։ Եվ դրա համար անընդհատ ժողովրդին հանում ես իրենց պահանջելով եւ ստիպելով, որ քեզ ընտրեն։ Այսինքն դու լեգիտիմացնում ես իրենց։ Այստեղ անհեթեթ process-ներ ընթացան, որոնց ես սկզբից եւ այդ անդրադառնում էի, բայց շատ ցածր ձայնով էի ասում եւ ներսում էի ասում, իշխանության ներկայացիչներին էի ասում, որ այսպես չեն անում հեղափոխություն, հետագայում խնդիրներ են ունենալու։ Հիմա մենք ունենք խնդիրներ եւ սա այսպես շատ սխալական պատկերացումներ են արևմուտքի եւ Եվրոպայի մասին, որոնք Հայաստանում եւ ժողովրդավարության մասին, որոնք Հայաստանում գերիշխող են։ Հայաստանում չեն հասկանում, որ եթե դու անում ես ժողովրդավարական հեղափոխություն եւ հերաշում ես բռնատիրական ռեժիմ, ինչը տեղի ունեցավ Հայաստանում, դու ունես անսահմանափակ լիազորություններ կատարելու քայլեր, որոնք սովորական իրավիճակում դու չէիր անի։ Դե հենց այդ եմ ասում, ինչ երաշխիք, որ վրեժխնդրություն, վրիժառություն չէր ստեղծել։ Կարող էր եւ որոշակի դեպքերում վրիժառություն լինել, բայց հեղափոխություն արում։ Հեղափոխություն սպիտակ ձեռնոցներով չեն անում։ Չի լինում թավշյա եւ սիրո հեղափոխություն։ Դու հեղափոխություն ես անում, որովհետեւ սերդ սպառված է, որովհետեւ դու ունես արդեն ապելություն եւ անհեղափոխություն, սա իշխանապողություն։ Վատի եւ չարի նկատմամբ։ Սա մասնակի իշխանապողություն է, որովհետեւ իշխանապողությունը ամբողջական է լինում։ Մենք ունենք դատական համակարգ, եւ տեսանք, որ վարչապետը Եվրոպայի խորհրդում խոսում է, ասում է, որ դատական համակարգը փոխել է ամենակարևոր խնդիրներից է, բայց իր անցած տարվա օգոստոսի 17-ին հարավակի ելույթից հետո, երբ խոսեց անցումային արդարադրության մասին, մինչև այսօր որևէ դեղատոմ չկա, թե ինչպես է դա պատրաստման էլ։ Մեկ տարին ահռելի ժամանակ է, եւ այս ընթացքում դատական նախկին համակարգը, որը մնացել է եւ փորձում է պաշտպանվել ժողովրդավարական փոփոխություններից, ահռելի վնասներ արդեն հասցրել է։ Մեկ տարվա ընթացքում որևէ համակարգային փոփոխություն ցավոք սրտի Հայաստանում չի իրականացվել, եւ սա է այս իշխանության ամենամեծ թերացումը եւ այսպես ես կասեի հանցավոր ամփոփությունը։ Շատ լավ։ Հիմա Ռոբերտ Քոչարյանի գործի մասին փաստաբաններն ասում են, որ գործը ջուր է եւ իրականում իրականացվում է նրա հանդեպ քաղաքական հետապնդում։ Իշխանություններն էլ փորձում են առանց ներվ ցույց տալու, իհարկե մասամբ ստացվում է, մասամբ ոչ, ասել, որ այդ գործում քաղաքական որևէ ենթատեքստ չկա։ Ձեր կարծիքով, եթե իշխանությունները իմանային, որ այսպես կզարգանային իրադարձությունները Ռոբերտ Քոչարյանի թեմայով կգնային այդ քայլին, ակնբախ է, որ Քոչարյանին դնելով զոհի ամպլուայի մեջ մեծ դիվիդենդներ են ապահովում ակամայից նրա համար։ Ձեր հարցադրման վերջին մասի հետ համաձայն եմ, փաստորեն մոռացության մատնված խորապես ատված գործիչից Քոչարյանը վերածվեց քաղաքական գործիչի, ինքը շատ գրագետ ձևով դա իրականացրեց, գրագետ պայքար է վարում եւ հակառակ դաշտում չկա հակաթույն, հակառակ դաշտում չեն կարողանում արձագանքել, որովհետեւ ուղակի, չգիտեմ, անտաղանդ մոտեցումներ են ցուցաբերում։ Ինձ համար տարօրինակ էր, որ առաջադրվեց 1 մեգադրանք, վերջապես հասարակության որոշակի լայն շերտերի մոտ բազում մեգադրանքներ են հնչում Ռոբերտ Քոչարյանի հանդեպ, եւ կարծում եմ, որ եթե շատ ուզենային իշխանությունները կամ շատ զբաղվեն, այսպես ինքնավստահ չլինեին շատ։ Կարծում եմ, եթե ունենային հիմքեր կամ փաստեր, չէին ավելացնի մեգադրանքները։ Չնայած հիմա մեկը չէ, մի քանիսը։ Տեսեք, կարող էին ավելացնել, բայց կարծում եմ, որ հիմքեր եւ փաստեր, եթե լավ փնտրեին, գուցե գտնեին։ Ես չեմ ուզում մտնել իրավական դաշտ, որովհետեւ հիմա արդեն ամեն ինչ կարծես թե իրավական դաշտում է գնում, բայց ես ձեզ ասեմ, Ռոբերտ Քոչարյանի պես այսպես շատ աչքի ընկած եւ բավական կոշտ մեթոդներով իշխած եւ ժողովրդի իմ կարծիքով վստահությունը չվայելող գործչին բանտ նստեցնելը որևէ նորմալ մոտեցումների պարագայում ամենևին դժվար չպետք է որ լիներ։ Ինձ համար տարօրինակ էր, որ միայն 1 մեգադրանք առաջադրեցին, ինձ համար տարօրինակ է, որ Սերժ Սարգսյանը մնում է ազատության մեջ, որևէ մեգադրանք չի առաջադրվում եւ վարչապետը ասում է, եթե պարզվի, որ կա մեգադրանք առաջադրելու, ուրեմն առաջադրեն։ Այսինքն ում էինք մերժում, ես չգիտեմ, եւ ինչի էինք մերժում Սերժ Սարգսյանին, եթե Սերժ Սարգսյանը մեղավոր չէր որևէ բանում։ Այսինքն պիտի այս ուզում եք ասել, որ կապ ունեն իրար հետ կամ պայմանավորվածություն է գործում ում մեջ, օրինակ Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի կամ Ռոբերտ Քոչարյանի։ Գիտեք, ես արմատապես դեմ եմ եղել ինչ որ մի պահ դրան հավատալուն, բայց հիմա սկսում եմ արդեն շատ զարմանալիորեն մտածել, որ անբնական է 1 տարի Սերժ Սարգսյանին թողնել ազատության մեջ։ Ես չգիտեմ, եղել է արդյոք պայմանավորվածություն Սերժ Սարգսյանի հրաժարականի պահին կամ այդ օրերին, թե ոչ։ Չեմ ուզենա, որ պարզվի, որ այդպես է եղել, բայց այնքան հակատրամաբանական է տիրող իրավիճակը, որ արդեն սկսում ես ամեն տիպիկ հասկացներ ունենալ։ Լավ, ասում եք Զորաբ Նացականյանը Ծիծեռնակաբերդում ապրիլի 24-ին խայտառակ հայտարարություն արեց, ասելով, թե պատրաստ են առանց նախապայմանների շփման Թուրքիայի հետ։ Ինչով է խայտառակ այդ հայտարարությունը, եթե հիշում եք, նույն բանն էին ասում նաև նախորդ իշխանությունները։ Իսկ նախորդ իշխանությունները խայտառակ բան չէին ասում, արդյոք։ Որևէ մեկը այդ մասին համենայն դեպս այսպես սենսացիոն մակարդակով չէր։ Չէ, որովհետև նախորդ իշխանությունները ապազգային
ըստ էության թրքամետ իր բովանդակությամբ քաղաքականություն էին վարում եւ լեգիտիմ չէին, լեգիտիմություն փնտրում էին դրսում եւ դրսից ինչպես որ ասվում էր եւ իրենք էլ փորձում էին կոնֆլիկտներ չստեղծել, տեսանք ապրիլյան պատերազմի արձագանքը ինչպես եղավ, այսպես կոչված ապրիլյան պատերազմի նախորդ իշխանությունից սпасելիքներ չկային։ Հիմա կա իշխանություն, որը ներկայացնում է ժողովրդին, որին ժողովրդը իրոք ընտրել է, եւ այս իշխանությունը պատասխանատվություն է կրում ռեֆորմատ անելու, այսինքն reset անելու եւ վերագործարկելու նաեւ պահանջատիրության խնդիրը։ Հիմա եթե ես իմիջիայլս չեմ ուզում մեղադրել արտգործնախարարին, որովհետեւ արտգործնախարարը ընդամենը տեխնոկրատ է եւ սա իր շուրթերով է հնչում, բայց սա իր հայտարարությունը չէ, սա իշխանության դիրքորոշումն է։ Եվ այստեղ կա մեծագույն աբսուրդ, որ նախորդ իշխանության մոտեցումները հայ-թուրքական հարաբերություններում եւ հայ-ադրբեջանական բանակցությունների ընդհանրապես ֆորմատի բովանդակությանը պահպանվում են ամբողջությամբ։ Եթե խոսում ենք ինչ-որ հավելման մասին Արցախի բանակցային կողմ դարձնելու թեմայով, ապա դա իմ կարծիքով բլեֆ է, որը չի աշխատելու, որը արդեն բացական արձագանքներ է ստանում։ Իմաստը ո՞րն է պոպուլիզմը։ Չէ, տեսեք, չեմ ուզում այդպեսի ձևակերպումներ տալ, պոպուլիզմ սխալականությունը եւ սխալ պատկերացումները, թե ինչպես է աշխատում միջազգային քաղաքականությունը։ Լավ, կարելի է այդքան սխալվել։ Կարելի է, որովհետեւ եթե չունես պաշար, եթե չունես ճիշտ խորհրդականներ, եթե դու ինքդ ձևավորվել ես մի գաղափարախոսության շրջանակներում, որը ունի որոշակի ուղղվածություն, եւ դա արդեն ապացուցել է, որ ճիշտ ուղղվածություն չէ, բայց որոշակի, այսպես, միայն հավելումներ են լինում դրա վրա, որոշակի թեթև բարեփոխումներ, շարունակվելու է այդ գիծը։ Հայտարարությունը իրոք խայտառակ է, բայց կարծում եմ այստեղ պիտի արդեն լրջանանք, ինչ է նշանակում առանց նախապայմանների։ Թուրքիայի նախագահը Twitter-ում հրապարակում է կատարում, մեղադրելով հայերին մուսուլմանական, Թուրքիայի մուսուլմանական բնակչությանը կոտորելու մեջ, եւ դա արել է 3 սա այսպես շատ կարևոր ենթատեքստ կա նաև, որին պաշտոնական Երևանը չի պատասխանել մինչև այս պահը։ Չի խոսվում թուրքերի մասին, չի խոսվում թուրք ազգաբնակչությանը կոտորելու մասին, այլ խոսվում է մահմեդականներին։ Եվ սա շատ հեռու գնացող բան է, այսինքն փորձ է արվում կրոնական ենթատեքստ տալ, որը օգտագործվելու է առաջիկա հայ-ադրբեջանական պատերազմում, եւ ընդհանրապես Թուրքիայի ձեռքին փորձ է արվում սա դառնալ, Թուրքիան փորձ է անում սա դարձնել հզոր խաղակարդ, եւ սա հզոր խաղակարդ է։ Ինչ է արել Երևանը, լռում է։ Փոխարենը ապրիլի 24-ին, ես չգիտեմ թվիտն է առաջ եղել թե մնացականի հայտարարությունը, բայց ամեն դեպքում ինչ է նշանակում առանց նախապայմանների, այսինքն արժանապատվություն չունենք, մենք պահանջ չունենք Թուրքիայից։ Ինչու ենք անընդհատ ուզում աշխարհին ցույց տալ, որ մենք բարի ենք թուրքերը չառնեն։ Եկեք խոսենք այդ աշխարհի համար գործում, ոչ թե սեփական շահերից։ Շատ լավ։ Արցախի բանակցություններում Հայաստանի ընտրած ճանապարհը կարող է հանգեցնել պարտության, ասում եք դուք, եւ Հայաստանի գործողությունները որակում եք տնայնագործական։ Ինչ եք այդպես կտրուկ արտահայտում, սա եմ ուզում հասկանալ, չէ՞ որ սահմանային միջադեպերը օրինակ պակասել են գրեթե չկան, զոհեր Փառք Աստծո վերջին շրջանում չունենք, կարելի ասել։ Ինչո՞վ եք դա բացատրում։ Ուզում եմ դեզնից իմանալ։ Ես կուզենայի իմանալ, թե մարդիկ ինչով են դա բացատրում, ինչի հանկարծ Ալիևը դարձավ բարի, որովհետև սահմռկում է Նիկոլ Փաշինյանից, թե որովհետև ընկերներ են դարձել։ Այսինքն կասկածելի մի բան կա, չէ՞, եթե Ադրբեջանը 27 տարի շարունակ այդպես էր անում եւ հիմա հանդարտություն է, սա նշանակում է, որ իրենք ունեն նոր օրակարգ եւ շատ ավելի խելացի մոտեցում են ցուցաբերում, փորձում են այսպես գայլին, իրենք իրենց լինելով գայլ փորձում են գառան մորթի հագցնել եւ իրենց օրակարգը շատ ավելի են առաջ տանում։ Պետք է նկատենք, որ սահմանային լարվածության որոշակի նվազման պայմաններում իրենք իրենց դիրքերը առաջ տվեցին սեփական տարածքում կամ իրենց կողմից վերահսկող տարածքում, որը շատ մեծ վտանգ է Հայաստանի համար, եւ հայկական կողմը որևէ ռեալ քայլ չձեռնարկեց։ Եվ առաջիկա պատերազմի պարագայում օրինակ կարող են սպարզական անետներ դնել եւ հարվածելով երասխի ճանապարհին կտրել Հայաստանը Արցախից եւ Զանգեզուրից։ Բացառում եք, որ մենք կարող ենք խելոք գտնված լինել գոնե այս մեկ հարցում։ Բացառում եմ, այո, որովհետեւ բանակցությունների հանգամանքը անգամ եւ շփումների հանգամանքը Ադրբեջանի հետ այս պարագայում, հատկապես հետ ապրիլյան կոնտեքստում, երբ նախկին իշխանությունը պատասխանատվության չէր կանչում Ադրբեջանին, հասկանալի էր, իրենք դավաճանական միտումներ ունեին։ Երբ ներկայ իշխանությունն է փորձում ներկայացնել, որ քաղաքակիրթ գործընթաց է գնում եւ գնում է շփումների, դա արդեն բացասական երևույթ է Հայաստանի համար։ Պետք է հասկանանք, որ միջազգային քաղաքականության մեջ արժանապատվությունը դա կատեգորիա է։ Եթե դու արժանապատիվ կեցվածք չես դրսևորում եւ չես ցույց տալիս, որ դու կարող ես եւ մերժել սեղմել այն ձեռքը, որը ապրիլին ագրեսիա է իրականացել, ռազմական հանցագործություններ է իրականացել եւ անգամ պատերազմը, պատերազմական գործողությունները չի վարել համաձայն օրենքների եւ արժանապատվության, գլխատումներ է կատարել, տարեցների է անդամահատել,
եւ դու գնում ես շփում ես իբրև թե ոչինչ չի եղել, երբ Սեղանին շاؤنակում է մնալ Մադրիդյան փաստաթուղթը եւ դրա նորացված տեսակը Լավրովյան պլանը, որը հաստատվեց Լավրովի կողմից, որը պարտվողական պլան է Հայաստանի համար, եւ դու գնում խոսում ես, նշանակում է դու ամեն ջանք գործադրում ես աշխարհին ցույց տալու, որ դու շատ կարուցողական ես, բայց դու վնասում ես քո սեփական շահերին։ Կան կոնֆլիկտներ աշխարհում, որտեղ կողմեր ընդհանրապես իրար հետ չեն բանակցում եւ չեն խոսում։ Հնդկաստանը եւ Պակիստանը համարժեք ուժեր են, Հայաստանը եւ Ադրբեջանը նույնպես ըստ էության որոշակի առումով համարժեք ուժեր են։ Իսրայելը եւ Պաղեստինցիները համարժեք ուժեր չեն, բայց ոչ Պաղեստինցիներն են ցանկանում բանակցել Իսրայելցիների հետ, ոչ Իսրայելցիները Պաղեստինցիների հետ։ Որոշակի իրավիճակում չբանակցելը ուժի նշան է։ Ադրբեջանը բանակցում է, որպեսզի մաքսիմումը ստանա իր համար, եւ իրենք միևնույն է խնդիրը պատերազմով են լուծելու, որովհետեւ Հայաստանից չեմ կարծում, թե որևէ մեկը կարողանա իրեն թույլ տալ տալ Ադրբեջանին այն, ինչ Ադրբեջանն է ուզում։ Այդ դեպքում ինչի ենք բանակցում, ինչու ենք դերասանություն անում եւ թույլատրում մեր դիրքերը։ Այստեղ լուրջ խնդիրներ կան, որոնք այո խոսում են այն մասին, որ տնայնագործական մոտեցումները, որոնք հրապարակ են նետվել Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, զարգացվել են Քոչարյանի օրոք եւ կատարելության են հասցվել Սերժ Սարգսյանի օրոք, ցավոք սրտի շاؤنակում են։ Շատ լավ, չեք վախենում, որ ձեր քննադատությունները կընկալվեն եւ կվորակվեն իբրև հակահեղափոխական քննադատություն։ Ամենևին չեմ վախենում, կա որոշակի զանգված, որը ինձ չգիտի եւ ծանոթ չէ, ինչու չեմ վախենում, շատերը վախենում են քննադատել ու հենց այդ նպատակով եւ այդ դրդապատճառով, ես չեմ վախենում, որովհետեւ բոլորը գիտեն, որ ես եղել եմ առաջնագծում հեղափոխության, սատարել եմ վարչապետին, ամեն ինչ արել եմ, որպեսզի հարաբերական կուսակցությունը հեռանա, շատերը գիտեն, որ ես պայքարել եմ նաեւ Քոչարյանի դեմ եւ եղել եմ եւ շاؤنակում եմ մնալ Քոչարյանին պատասխանատվության կանչելու կողմնակիցների շարքերում, այսինքն այստեղ կաշառվածության, ծախվածության թեզերը չեն կարող աշխատել, չի աշխատում նաեւ պաշտոն չստանալու եւ չարանալու թեզը, որովհետեւ ես շատ ուրախ եմ, որ այս իշխանությունում պաշտոն չեմ ստացել, եւ ես շատ կարճատես չեմ, որպիսի այդպիսի բան, այդպիսի մոտիվներ ունենամ եւ դրանով ուղղորդվեմ։ Ես մնում եմ անկախ եւ քանի որ շարունակում եմ իմ այն գիծը, որ ես միշտ եմ վարել, տեսնելով բացասական կողմերը եւ չլինելով իշխանության մաս, ես ինձ թույլ եմ տալիս դա հրապարակայնացնել, որովհետեւ ես գտնում եմ, որ դա անհրաժեշտ է իշխանությունը առողջացնելու, կամ եթե այս իշխանությունը լուրջ սխաներ կատարի, այն առավել խելացի ժողովրդավարական իշխանության փոխարինելու։ Եվ պետք է ասեմ, որ պնդում եմ եւ գտնում եմ, որ պետք է հասարակությունը հասկանա, որ հին դեմքերը չպետք է նոր իշխանություններում տեղ ունենան ամենևին։ Սա սկզբունքի մակարդակում է ձեզ մոտ, թե ձեր կարծիքով էйֆորիան արդեն անցել է եւ կարելի է։ Սա սկզբունքի մակարդակով է, երբ դեռ կար էйֆորիա, ես սկսեցի խոսել արդեն, ես սկսեցի խոսել ընտրություններից հետո, երբ հանրապետականների վտանգը չեզոքացավ արդեն, մինչև այդ քննադատում էի այլ կերպով, հատկապես իմ հայտնի կոչը, երբ ես ասում էի, որ չի կարելի ազգային ժողովը ցրել հրաժարականի միջոցով, պետք է կտրուկ քայլ անել եւ հեղափոխության ուժով այն ցրել, որովհետեւ դա շատ ավելի մեծ լիազորություններ կտալ նախկին ռեժիմը ամբողջությամբ ոչնչացնելու, որը չարվեց։ Այդտեղից, բայց դա շատ ավելի այսպես քողարկված ընդդիմություն էր, ես չէի ուզում խանգարել հեղափոխական ուժերին եւ իմ ընկերներին, այդ ուժի ղեկավարներին գալ իշխանության եւ ստանձնել պատասխանատվություն, բայց երբ տեսա ինչպիսի սխալներ են կատարվում, երբ տեսա ինչպիսի մարդիկ են ներգրավում իշխանության մեջ, ինչպիսի մարդիկ չեն կանչվում պատասխանատվության, եւ ամենակարևորը, որ համակարգը չի փոխվում, դատական համակարգը նույնն է, սուպեր վարչապետական համակարգը շարունակում է մնալ նույնը, սահմանադրության փոփոխության մասին որևէ խոսք չկա, հանցագործները կամ հանցագործության մեջ մեղադրվող ամենահնչեղ անունները ազատության մեջ են, եւ ըստ էության ազգային ժողովը չի թարմացվել, որևէ նոր ուժ, որը չկար նախկին ազգային ժողովում, չի մտել ազգային ժողով, մտել են բոլոր այն ուժերը, որոնք կային, ասենք լուրջ խնդիրներ են, ընդ որում իշխող կուսակցության պատգամավորների շրջանում շատ խոր իրավիճակ է տիրում կադրերի առումով, եւ կան շատ թույլ կադրեր, որոնց վստահված են շատ լուրջ պաշտոններ, ես չեմ կարող լռել, այստեղ կա սկզբունքի խնդիր, այստեղ կա անձնական մոտեցումների, անձնական հայացքների խնդիր, որոնք գաղափարական հայացքներ են, ես չեմ գնում կոնյուկտուրայով, թե երբ է հարմար, երբ հարմար չէ։ Պարզ է, որ այսպես երկար շարունակվել չի կարող, ըստ ձեզ իշխանության վստահության ռեսուրսը որքան ժամանակ ունի դա։ Ես կարծում եմ, որ իշխանությունում կուրացած են սելֆի անող մարդկանցով եւ իրենց համբուրողներով փողոցում,
դա երևաց վարչապետի Սիվիլնետին տված հարցազրույցից, երբ ինքը ընդհանրապես չհավատաց եւ հատուկ շեշտեց, մերժեց եւ հստակեցրեց, որ ոչ իմ ռեյտինգի անկում չկա, վարկանշի անկում չկա, իրականում կա, ես չեմ կարծում, որ դա հսկայական անկում է, դեռևս, բայց գնում են դրան, բարեհաջող կհասնեն այդտեղ, ցավոք սրտի, որտեղ ես կուզենայի, որ այս իշխանությունը հաջողեր, դա կնշանակեր Հայաստանի հաջողում, կգնա դեպի անկում եւ քանի որ շատ հետաքրքիր մի իրավիճակ կա, նախքին բոլոր երեք ռեժիմները, Տեր Պետրոսյանի, Քոչյանի եւ Սարգսյանի, իրականում բռնատիրության Տեր Պետրոսյանի եւ Սարգսյանի օրոք մի փոքր ավելի թեթև բռնատիրության ռեժիմներ էին, բայց այնուամենայնիվ բռնատիրական ռեժիմներ էին եւ իշխանությունը պահպանում էին այդպես։ Չունենալով ժողովրդի սատարում, իրենց համար սատարումը կարեւորել չէր։ Կեղծում էին ընտրությունները, դառնում էին իշխանություն։ Այս իշխանությունը քանդել է այդ համակարգը եւ ճունի որևէ մեխանիզմ իշխանություն մնալու, քան ժողովուրդն է։ Եվ եթե ժողովուրդը եւ հասարակությունը սկսեց հիասթափվել, իսկ այդ պրոցեսը արդեն սկսվել է, որովհետեւ չեն անում այն, ինչ պիտի անեին, ապա իշխանությունը կկորցնեն։ Եվ ես կարծում եմ կրկին, որ պետք է ուղակի հրաժարվել նախկին կադրերին տեղ տալուց եւ անընդհատ թարմացնելուց, այսպես նոր դեմք հաղորդելուց, եւ պետք է նոր բոլորովին նոր ուժեր գան հրաապարակ, որոնք կստանձնեն իշխանությունը, երբ այս իշխանությունը ինքն իրեն սպառի։ Բայց մինչ այդ պետք է քննադատել այս իշխանության եւ քննադատել առողջ, ոչ թե ծառայելով Քոչարյանի ուժերի շահերին կամ ծառայելով հանրապետականների շահերին, այլ օբյեկտիվորեն քննադատել, որպեսզի գոնե քանի դեռ իշխանությունը կարողանան որոշակի ճիշտ քայլեր կատարել։ Արդյոք այսօրվա խորհրդարանը վերջին դեպի ունեցած վերջին ընտրությունները իրենց լեգիտիմությամբ համապատասխանում են լեգիտիմ բարի սահմանմանը։ Իհարկե, ընտրվել են լեգիտիմորեն, բայց ընտրվել են այդ մարդիկ, թե ընտրվել են Նիկոլ Փաշինյանը։ Դե կարևոր չի, գիտեք, Նիկոլ Փաշինյանը ցուցակեր ներկայացրել, քաղաքացիները գնացին ընտրեցին։ Կուրորեն չճանաչելով ու մեն ընտրում։ Այո, որովհետև մեր ազգային մենթալիտետում կա կուրորեն կրապաշտությամբ զբաղվելը։ Ժողովուրդը ընտրել է, բայց չի ճանաչում ու մեն։ Այո, եւ անգամ հիմա փորձում են, որպեսզի մարդիկ իրենք իրենցից չհիասթափվեն, փորձում են արդարացնել այն խայտառակությունները, որոնք որոշ իշխանական գործիչներ իրենց թույլ են տալիս, եւ մենք մենթալիտետի շատ սպეციფიկ բաներ ունենք, որ հատուկ են միայն հայերին։ Մենք հրաժարվում ենք տեսնել վատը, քննադատություն լսելու սարսափում ենք, որ հանկարծ մենք ինքներս չհիասթափվենք, հիասթափվելուց ենք սարսափում։ Այսինքն մենք չենք ուզում առողջ մտածումներ ցուցաբերել եւ մեքենան դնել շարժի մեջ, որպես ինչ որ մի բան փոխվի։ Մենք ասում ենք ժամանակ տվեք, ժամանակ չկա։ Հայաստանի պես փոքր երկրները, որոնք գտնվում են պերմանենտ պատերազմական իրավիճակում, ժամանակի մեծ խնդիր ունեն, ամեն օրը խնդիր է։ Եվ մենք ասում ենք, չէ, ժամանակ տվեք, թող աշխատեն։ Մարդիկ եթե չեն աշխատել 1 տարի կամ չեն արել այն աշխատանքի ընթացքում, ինչ պիտի անեին, չեն անելու հաջորդ 1 տարվա ընթացքում նույնպես։ Այո, 80-70 կամ 100 ինչ որ բաներ են արել եւ ցուցակներ է կազմում իշխանությունը, ծիծաղելի է, պիտի անեին, բայց ինչ պիտի անեին, կարող է ընդհանրապես չաշխատեին, տանը նստեին եւ սուրճ խմեին սրճարաներում։ Ոչ, բայց խնդիրը դրանում է կայանում։ Պիտի շատ ավելի լուրջ մոտենանք, պիտի սթափ լինենք եւ առողջ քննադատության ենթարկենք։ Ոչ թե կարդ բլանշ տանք, սպիտակ քարտ տանք եւ ասենք, արեք ինչ անում եք, մենք ձեզ պաշտում ենք, մենք չենք ուզում ձեզանից հիասթափվել, որքան էլ որ դուք մեզ հիասթափեք։ Դեռ հեղափոխություն են անում, հլա համալսարաններն են ուզում վերցնել, գյուղապետարանները եւ այլն եւ այլն։ Շատ ուշ են անում, դա պիտի շուտ անեն։ Հիմա դա լինելու է շատ դաժան եւ դանդաղ պայքար եւ այդ մասին ես զգուշացրել եմ հենց ամենասկզբում, ընդ որում հրաապարական իշխանությունը գնում է այսպես կոչված սուպեր օրինականության ճանապարով, որը արդեն սուպեր օրինականություն չէ, ես չեմ ուզում բնորոշումներ տալ, որպեսզի կոպիտ չհնչի, բայց դա անհեթեթ մոտեցումներ են։ Այսինքն ես չեմ ասում ապօրինի պիտի պահեն իրենց, եթե ընտրել են այս սխալական ճանապարհը, բայց անգամ օրինականության շրջանակներում պետք է գոնե երկաթե բռունցքով աշխատել։ Աշխատում են այսպես ինքնահոսի թողած, ինչ որ միտեր, ինչ որ մի բան են ուզում անել եւ չի բավարարում, ամեն դեպքում ասեմ ձեզ, հին ռեժիմի մնացորդները եւ հակառակորդները այս իշխանության ներառյալ Քոչյանի թեև արդեն հասկացել են, որ իշխանությունը ունի տարօրինակ գաղափարներ, որոնք անգլերենով շատ լավ տերմին կա loophole, այսինքն բաց կետ ունի եւ թույլ Աքիլեսյան գարշապար ունի եւ փորձում են այդ գարշապարին հարվածել։ Եսը շատ վտանգավոր երևույթ է։ Իշխանությունը սա չեն հասկանում։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունքներ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։